ոչ մի բան պետք չի, ես պետությունից իրավություն եմ, գիտեք ինչ, մի ժամանակ սենց խոսքեր կա, մենք կռվել ենք, երկրում ենք պետք ավորվել, կռվողը երկրը չի կարող, կռվողը բիզնեսմենը չի կարող, ամեկը իր տեղը, այն դու կամ ավորը կան, ես գնացել ես դու, դու ինչի համար ես գնացել, դու գնացել ես որտեղ, դու պարտն ես կատարել, ես իմ կարծիքով իմ պարտն եմ կատարել, ես ոչ մեկից ոչ մի բան չեմ ուզում, թե ես ինձ կոմանդիրովկա ուղարկեն, ես տեղ ծառայի, պետքա գնայի ընդեղ ռոճիկ ստանայի, կոմանդիրոշնի ստանայի, շինվան մեդալ ստանայի, ես կոչում ստանայի, վատ ստանայի, ես էն ստանայի, հասկանում եք չէ։ Իսկ այսօր վիրավորվածություն չկա, երբ տեսնում եք, որ ոմանք գնահատվում են իշխանությունների կողմից, այսպես ասած, երբ որ դուք նույն հարթության վրա եք, իսկ դուք չեք գնահատվում։ Ես շքեղ պայմաններ իմ մասին ոնց ասեմ, ես ջերմ ունեմ ձեր կողմից ինձ ապնակողորը դա չէ, չեմ ուրիշ բանը։ Այնա գեներալ Մանվելը տեղ ունի ազգային ժողովում, ունի անձեռն մխելիություն, դուք չեք ուզում ունենալ նման։ Ես չեմ ուզում, ես գիտեք ինչ, պետության կողմից ոչ մի բան, ոչ պրտենզի, ոչ մի բան չեմ ուզում, ոչ մի բան չեմ ուզում։ Այդ համեստությունը այսօրվա դժվար պայմաններում չի խանգարում։ Իմ համեստությունը, իմ ազատությունն է, հասկանում եք, իմ ազատությունը, ինչ ես ոչ մեկից ոչ մի բան չուզեմ, ոչ մի բանից չխառնվեմ, ոչ մի բան, ես իմ կարծիքը, ասենք, նստում եմ, իմ կարծիքը ես կարամ հանգիստ ասեմ, այդ ամենագլխավորն է։ Այսինքն, եթե դու իմ ազատությունը ինձ համար դու լրագրող ես, լավ պետք է ճանաչես, ես չեմ ուզում պետական մարմիններին մեջ մտեմ ու պետական բանով թող հետ իրանց բանով կախման մեջ կլինեիք, այսինքն անպայման։ Այսօր մենք գիտենք, որ երկրապահները սերտ կապված են քաղաքականության հետ, ձեր գնահատմամբ դա ճիշտ է, թե չէ։ Ո՞ր երկրապահները։ Իմ կարծիքով երկրապահները միշտ քաղաքության մեջ են եղել, դես ու դեն են եղել դրա համար, ինչի մասին ես խոսում եմ։